ժողովրդի առողջությունն ու վտանգված է, պետք է ղափանցիները դա հասկանան, եւ եթե իրոք անհրաժեշտ լինի ծորագրը հավաքել, կազմակերպել, միտինգներ եւ այլն, եւ այլն, եւ այլն, մենք հիմա կորոշ ենք վերջում, թե մեր այս հավաքեցյալը ինչ քայլ ձեռնարկենք, որպեսզի վերջնականապես սեփականատերերը հասկանան, որ հասարակությունը դեմ է դրան, բաց եղանակով չի կարելի մշակել, բաց եղանակով թող մշակեն, չգիտեմ, մի էլի միևնույնա բնությանը վնասում է այդ փոշին, վայրի կենդանիներին, բուսականությանը եւ այլ ջրերին եւ այլ, բայց գոնե մարդկանց անմիջականորեն ուղղակի վնաս չի արտում, իսկ այստեղ այդ փոշին մարդկանց առողջությանը հասնում է ուղղակի վնաս, այդ ծանր մետաղներով հարուստ, դեղ կա պատկան, դեղ պղինց կա, մուշյակ կա, հազար էլեմենտներ կա, մենջերին առողջություն կա, այդ բոլոր փոշին պայթյունից առաջացած թունավոր գազերի հետ նստելու է ղափան քաղաքի վրա, ինչ ղափանցիները պետք է հակագազվում մանգան, ես չեմ հասկանում, ուրեմն հարկավոր է իրոք լուրջ քայլեր ձեռնարկել, որպեսզի մարդիկ իրոք կողմնորոշ են, հասկանան, որ հասարակությունը դեմ է դրան, այսքան է ասել, իսկ ամենաճիշտը քաղաքական հանրակրոն չի պրիորիտետը, եթե իրանք ասում են կոնտինենտալ բացանկով չենք բացանկի եղանակով չենք կատարի շահագործումը, 30% դեմ լինելու դեպքում, ոչ մեկը առանց ընտրությունների տեսքի չի կարա ասի 30% կողմա, թե դեմ, կարող է այստեղ հավաքվածներ ասում ենք դեմ, ժողովուրդ ասում ենք կողմ, ես միանշանակ վստահ եմ, որ ժողովուրդն էլ է դեմ, բայց տվյալ դեպքում, զուտ իրավական տեսանկյունից որ խոսում ենք, ամենաճիշտ տարբերակը դա տեղական հանրաքվենը, քանի որ միայն ու միայն դա կապ ունի մեր կապանցիների հետ, դա վնաս արնելու մեզ, եւ տեղական հանրաքվեն կարա պատասխան տալ. Քանի թե ցանկացած երկրում դեռ նույնիսկ Շվեյցարիա ինչ ասեմ, մուսուլմանական մսկիթների կարելի է կառուցել, թե չի կարելի կառուցել, դրանք էլ տեղական հանրաքվեն վերլուծում, դա դնում է ժողովրդի դատին, դրան դեպքում էլ ժողովրդը կորոշի կողմը, թե չէ, կարելի մի հատ բաց հանքով կարելի է շահագործել, թե չէ, ինչ ասեն կապանցիները, ընդունվի ճիշտ առաջարկ։ Սաղ սրտի մեջ մոտ հանրակրոն։ Ես հատ ներողություն խնդրում եմ, շատ եմ խնդրում։